I said, Galizin, Amen Oz, Borovete Yes Gidem, Naev Imara Kelutsuna. I said, Yekov, Yura Kanchur Marku Kankum. Borovete, make I said, I said, Aparakum, Borovete Suenk, Nuinka Kavichaka, Borovete Suenk, Nuinka Kutsuna. Մեզանից ոչ ոք միայնակ չի կարող Նիկոլ Փաշինյանին վրընտել իշխանությունից եւ մեր հանրային կյանքից։ Բայց մենք միասին կարող ենք դա անել։ Մենք պետք է մեկտեղենք մեր ջանքերը, մենք պետք է մեկտեղենք մեր ուժերը, մեր էներգիան, մեր մտածողությունը, մեր կարողությունները լուծելու ոչ թե մեր կյանքի անձնական, այլ մեր հայրենիքի համար կարևորագույն այդ խնդիրը։ Ձերի հայրենակիցներ, բազմաթիվ մարդիկ կան, որոնց հետ ես խոսում եմ, ատելության մտորոտ կա հասարակության մեջ Նիկոլ Փաշինյանի հանդեպ, բոլորն են գիտակցում, որ նա պատուհանս է դառել մեր ժողովրդի գլխին, որ նա չարիքն է մեր պետության և մեր ժողովրդի, որ նա հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին է, և նրան պետք է մեկ օր շուտ վրընդել։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես որ ես գալիս եմ այստեղ իմ օրակարգով, ինքս ինձ համար, ես այստեղ չկամ մի մարդ, որի համար ես գալիս եմ այստեղ, ես չեմ ուզում, որ այստեղ լինի մի մարդ, որ գա ինձ համար, ամեն մարդ այստեղ պետք է գա իր օրակարգով, իր խնդրով, մեր միասնական օրակարգով։ Այս հրապարակում չկա և չի կարող լինել նաև մեկ մարդ, որի համար ես չպետք է գամ այստեղ։ Այս հրապարակը մեզ բերել է մեկ մարդ, և այս հրապարակից մեզ տանելու է մեկ մարդ, այդ մարդու անունն է Նիկոլ Փաշինյան, նա է մեզ բերել այստեղ, թե մենք գնանք տուն և կորոնենք նրան մեր հայրենիքի կյանքից։ Այո, այո, ամեն անգամ մեր երթերը, մեր արու, մեր ակցիաները ինչ-որ մի բացահայտում են անում։ Երեկվա երթը բացահայտեց և մենք իմացանք, թե ինչ միջավայրում և ինչ ընտանիքում է մեծացել այն մարդը, որը գխավորում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Անհիմն մեղադրանքներ են ներկայացնում, թե իբր մենք վիրավորում ենք պաշտոնյաներին, վիրավորում ենք մարդկանց, բայց այդ հրապարակային ակնհայտ ենթադրյալ խուլիգանության և ծանր վիրավորանքի հատկանիշներ պարունակող արարքը եղել է տեսանելի ողջ հանրության համար։ Եվ մենք նախապատրաստել ենք այստեղ աջ մասում վրանների, կանաչ կարմիր գույնով վրանների մասում նախատեսել են ստորագրահավաք, որոն այն քաղաքացիները, ովքեր կմիանան հանցագործության մասին հաղորդմանը, այդ հաղորդումը նախապատրաստված է և խնդրում եմ միանալ ստորագրել, որպեսզի մենք այն վաղը հանձնենք ոստիկանություն, որպեսզի պատշաճ հսկո իրավական հսկողություն իրականացվի այդ ենթադրել հանցագործության նկատմամբ պատասխանատվություն ենթարկելու հայ ժողովրդին և իրենց նվիրական պայքարի համար դուրս եկած մարդկանց վիրավորելու համար սակություն ունեցող յուրաքանչյուր մեկին։ Սերի հայրենակիցներ, մի քանի օր առաջ մենք մի քանի ընկերներով նախաձեռնել էինք այսպես ասած ուսապարկերի ակցիա։ Ձերք էին բերվել ուսապարկեր պատգամավորների թվով, նրանցից յուրաքանչյուրը փակցված էր քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորներից մեկի նկարը, և մենք մտածել էինք այդ ուսապարկերը հանձնել իրենց։ Ինչի համար ուսապարկ, որովհետև իրենք իրենց դա այդպես են անվանում։ Ինչի մենք որոշեցինք իրենց ուսապարկ նվիրել, որպեսզի մենք իրենց հուշենք, որ դուք մարդ եք, մարդ եղեք, հերիք ուսապարկ մնաք, դարձեք ուսապարկ կրող, այլ ոչ թե ուսապարկ։ Ոստիկանությունը խափանեց մեր այս ազնիվ
ձեռնարկը մեզ նույնիսկ ասեցին որ ձեզ պետք է բերման ենթարկենք որովհետև աստոտում եք մեր քաղաքը այսինքն դրանց կարծիքով պատգամավորների նկարները դա ահ է մենք իհարկե այդպես էինք մտածում մենք նրանց նկարները հացրել էինք ուսապարկերի վրա որ նրանց զմիներուց յուրաքանչյուր իմանա թե որն է իր նվերը որն է իր ուսապարկը որ ասենք ենթադրենք լուլուն չվերսի անելձակի ուսապարկը որ ենթադրենք լենա նազարյանը չվերսի իր ամուսու ուսապարկը դրանք բոլորը պատգամավորներ են եւ մենք հատուկ էինք դա անում բայց երիկ չխափանեցին մեր այս ձեռնարկը հետնեն պարզեցին որ մենք հանցագործ հիմա քրեական գործ են հարուցել եւ մենք ուզում են մեղադրել ծանր վիրավորանք հասցնելու համար Նիկոլ Փաշինյանը ուզում է ինձ եւ իմ մտավորական ընկերներին ովքեր դուրս են եկել հայրենիքը նրա ճանկերից փրկելու ազգի գործի համար հանցագործ դարձնել հանցագործ ավանել Ես եմ հանցագործ։ Այ հայրենիքի գող։ Դու գողացել ես մեզնից, մեր հայրենիքը։ Դու գողացել ես մեզնից, մեր երազանքները։ Դու գողացել ես մեզնից, մեր ապրած կյանքը։ Մեր դրած ջանքերը։ Մեր երեխաների ապագան։ Եվ դու ես ուզում մեզ հանցագործ անվանել, դու վախեցի քո պատժից, դու կպատեժի վախեցիր այն պատժից, որ դու ստանալու ես խաղաղ բանակցությունը պատերազմի վերացելու համար, դու վախեցիր քո պատժից պատերազմը տանուտ անելու համար, քո պատժից պատերազմը դադարեցնելու առաջարկը չընդունելու համար, դու վախեցիր քո պատժիչներից Ակադապատ դաշտերի քարտեզները թշնամուն փոխանցելու համար Սահանը մեր իմացածն է Եվ հիմա դու ուզում ես որպեսզի բերման ենթարկես այն ազնիվ երիտասարդներին տղաներին, աղջիկներին ովքեր Երևանում փողոց են փակում դու ոստիկանության անհամաչափ ուժով